Մոսկվայի հեղինակավոր Պրեզիդենտ հոթելում կայացել է Եվրոպական պարգևների հանձնման հանդիսավոր արարողությունը։ Միջոցառման նախաձեռնողն է Արդյունաբերողների և գործարարների միջազգային կոնգրեսը, որն ԱՊՀ տարածաշրջանում գործարարներին միավորող խոշոր ընկերությունն է։ Այս տարի կազմակերպությունը մշակել է նոր ծրագիր՝ 21-րդ դարի առաջնորդները, որն ընդգծել է հետխորհրդային երկրների այն գործարարներին, որոնք զգալի հաջողության են հասել։ Հայաստանից պարգևատրվել է Մետալ Ստիլ մետաղե խողովակների գործարանի տնօրեն Նորիկ Հակոբջանյանը։ Փառքի դափնիներ միջազգային պարգևը Նորիկ Հակոբջանյանին տրվում է մասնագիտական մեծ հաջողությունների և հասարակության ինտելեկտուալ զարգացման գործում զգալի ավանդի համար։ Նորիկ Հակոբջանյանին հաջողվել է Հայաստանում ստեղծել մետաղե խողովակների գործարան համաշխարհային ճգնաժամի պայմաններում և այս փաստն ըստ արժանվույն են գնահատել միջազգային կազմակերպությունները։ Норику Акопджаняну, значит, и Միջազգային պարգևը Նորիկ Հակոբջանյանին մեծ հաճույքով հանձնեցի։ Ուզում եմ նշել, որ դրա մեջ արտացոլվում են նրա կամային հատկանիշները, որպես մարդու, ով կարողացել է համախմբել կոլեկտիվը, ոգևորել ու ուղղորդել դեպի նպատակների իրագործում։ Խոշոր ուշադրություն եմ համարում մեր իմ և իմ ղեկավարած կոլեկտիվի կատարած աշխատանքների համար, ներդնելով ինժեներական միտք, ֆինանսական միջոցներ, ձևավորելով առողջ բանվորական կոլեկտիվ, կարողացանք Երևան քաղաքում հիմնադրել և գործարկել մետաղական ջրագազատար և քառանկյուն պրոֆիլներով խողովակների արտադրություն, որի համար և շատ հպարտ եմ և շատ ուրախ։ Մետալ Ստիլը Հայաստանում սկսել է գործել միջազգային ստանդարտներին համապատասխան ուկրաինական սարքավորումներին ու իտալական տեխնոլոգիային ավելացնելով հայկական ոգի։ Մեր հիմնադրած գործարանը իր որակական հատկանիշներով չի զիջում ոչ ռուսական, ոչ ուկրաինական խողովակներին։ Մեր արտադրած խողովակները օգտագործվում են և ջրագազատար համակարգերի մոնտաժման համար, և մասնավոր մարդկանց, մասնավոր տնտեսությունների շինարարական աշխատանքների համար։ Եվս մի պարգև՝ ոսկե հովազ, որ շնորհվում է գործարար հատկությունների համար։ Մետալ Ստիլ ընկերության տնօրենը ստացավ բիզնեսում անբասիր հեղինակության և բարձրորակ արտադրանքի համար։